Կան չելեր Մանուկյան։ Ես իշտ ուղտա։ Ես։ Դիմում ակարդ հայլի։ Այդ տրաս, կան ժամանակ իմ մոտ աշխատում ես։ Չգիտես, որ ես կարտալ չգիտեմ։ Ոնց, կարտալ չգիտես, գյուղապետ ես ընտրեմ Մանուկյան։ Դի գյուղապետներ ուման պարտալ իրա կարտալ իմանալ։ Բա պարտալ չի։ Ես առաջակ եմ ասում, որ գյուղապետը ներել ումար պարտադ իրա կարտալ իմանալ։ Լավ, լաս այդ ինչ դուք դա։ Իմ դուրս գալու դիմում նա Մանուկյան, ուզում եմ դուրս գալ։ Դուրս գալու։ Հա։ Դուրս արի։ Ատրին է բերիմ։ Բայց շուտ կգաս։ Պապլայն է բերիմ։ Ուստեն անձրև ակարև, այդ մի պակ չմրցես։ Մանուկյան, ճիշտ չասկաս, ասում եմ գործից դուրս գալ։ Հա, գործից դուրս գալ։ Խի՞։